Հալեպից շուրջ 130 երեխա այսօր ժամանեց Հայաստան երկշաբաթի համարային հանգիստը հայրենիքում անցկացնելու համար։ Երեխաներին ուղեկցում են 19 մանկավարժներ։ Հայաստանի կառավարության ծրագրի համաձայն սա Սիրահայ երեխաների երկրորդ խումբն է, որն անվճար ժամանում է Հայաստան ու անվճար համարային հանգիստն անցկացնում հայրենիքում։ Սիրահայ երեխաների տեղափոխումն իրականացնելու համար Հայաստանի կառավարությունը ֆինանսական աջակցություն է ցուցաբերել Փյունիկ բարեգործական հիմնադրամը, համաշխարհային համահայկական կոնգրեսի և Ռուսաստանի հայերի միության նախագահ Արա Աբրահամյանը։ Հալեպահայ երեխաներին սպասում էին ոչ միայն Հայաստանի կառավարության ներկայացուցիչներն ու Հասմիկ Ճամբարի սաները, այլև Հայաստանում գտնվող նրանց հարազատները։ Նոեմ Մանուկյանը սպասում էր թորնիկներին, աղջիկը Սիրիայում է ապրում։ Կինը շատ է անհանգստանում հարազատների համար, ասում է, որ աղջիկը հետ Skype-ով խոսելիս լսելի են կրակոցներն ու պայթյունները։ Մենք ձայները Skype-ով լսում ենք կրակոցները, սամալոտների ռմբակոծությունները, լսում ենք, այո, բալկոնում նստում եմ, մեկ լսում ենք։ Չեն վախենում։ Շատ, շատ եմ։ Կինն ասում է, որ մտածում են աղջկա երեխաներին Հայաստանում պահելու, այստեղ դպրոց տեղավորելու մասին։ Այստեղ կուղարկենք։ Այդպես եք մտածում։ Այո, երկիրը ավիրվում է, արդյոք երկիր կդառնա այդ երկիրը, ուշ չունեմ։ Սիրահայ Ռաֆիթ Աշճյանը դիմավորում էր եղբոր որդուն։ Նա ևս մտադիր է եղբոր որդուն պահել այստեղ, մինչև Սիրիայում խաղաղություն հաստատվի։ Հիմա չենք տանում, նա թողում ենք, որ իրենք գնան ճամբար, բայց մենք ունենք հրամանակի, որպես տանենք իրանց մեր տուն։ Անպայման ուզում եմ, որ ապրի այստեղ ու չգնա հետ։ Դե ինչ որ լսում ենք, ինչ որ տեսնում ենք այնտեղ պայմաններում, որ ահա որ է, որ ոչ մի գանկի, կենսական կարևոր բաները, որ արդեն զրկված են բոլորը, լա երեխեքը, լա մեծերը։ Բա ոնց տոնք երեխաներ ընդեղ ապրեն։ Սեպտեմբերի 16-ին բայց դպրոցները բացվում են ընդեղ։ Ես կասկածում եմ դպրոցներ ոնց ես պայմաններին կարող ամի մարդ գնա դասարան նստի եւ թուրսի 10-ը սովորելեղ զենքից այնել լսի։ Մինչ երեխաների ժամանելը Ռաֆին Ազատություն ռադիոկանին պատմում էր Հալեպի իրավիճակի ու այն մասին, թե ինչպես են երեխաները հասել Հալեպի օդանավակայան։ Նրանց ստուգել են ինչպես կառավարության, այնպես էլ ապստամբների զորքերը։ Երեխաները օդանավական են հասել զինված հայերի ուղեկցությամբ։ Իրենք ինչ որ լսել են, որ ինձ Հալեպից ասում են արավոտ 6-ին դուրս են եկել, բայց այնց արկետներ գային ճանապարհին, լա Բեդուչյան ասենք արկետները կամ ազատ բանակը, որ իրենց ընդունել է, բայց ոչ մի նեղություն չեն դվել ու իրենք հանգիստ ասել են հարապորտ, բայց մի քիչ ուշացում։ Փաստաթուղթի ստուգումներ չի եղել, բայց մտել նայել են, ոնց որ բոլորին քննարկեն, ով է, ով չէ, դեսել են։ Միան, ասենք, դրսից նայել են։ Ուրեմն արավոտ իրենք կոնվոյով են գնացել, բոլոր, ասենք, ավտոները հավաքվել են մի դեղ հայկական ակումբի առջև, ասենք, մեր Արամանուկյան գետրոն, այնտեղից դուրս են եկել, առջև են եղած են հայ, ասենք, զինված դղեկ, որոնք պաշտպանում են հայկական թաղերը։ Ազատություն ռադիոկանի զրույցներում Հալեպահայ երեխաներն իրենց ուրախությունն են կիսում Հայաստան գալու կապակցությամբ։ Նրանցից շատերն առաջին անգամն են հայրենիքում։ 26-ամյա Սևան Քելեշյանը Սիրահայ երեխաներին ուղեկցող մանկավարժներից է։ Սևանը ևս պատմում է օդանավակայան գալու դժվարությունների մասին։ Երկու տեսակի գային, այսինքն ընդդիմադիր անձերագային, որը ստուգում էին, և կառավարության ներգաղթ։ Սևանն ասում է, որ Հալեպում վիճակն իսկապես վատ է, եթե Հայաստանն աջակցի հայերին, նրանք կգան հայրենիք, շարունակում են ապրել։ Աշխատանքը շատ թատրած է այդտեղ, չենք կարողանում ամեն օր մեր կյանքը չենք կարողանում շարունակել այդտեղ սովորական ձևով։ Վախ կա, ինչ որ, այսինքն, հստակ բանը չկա, չգիտենք, թե վաղը ինչ պիտի լինի, մի ժամվերջ ինչ պիտի լինի։ Երանի մի քիչ ընդառաջեն այդ մարդկանց, որոնք ուզում են այստեղ գալ եւ փոխադրվեն։ Չէ, շատ դժվար է, որ եթե այստեղ դուն չի ապահովված կամ այդ բոլոր, եթե մի քիչ հեշտություն լինի կամ բան, կարծեմ, որ բոլոր հայությունը եւ ընդհանրապես էսի արիտ է, որ հայությունը համախմբվի Հայաստանի մեջ։ Արտաքին գործերի փոխնախարար Սերգեյ Մանասերյանն Ազատություն ռադիոկանին ասաց, որ իրենց վերջին տեղեկությունների համաձայն Հալեպի կենտրոնում իրավիճակը հանգիստ է, հակամարտությունը շարունակվում է քաղաքից դուրս։